շեղել։ Գա։ Կարինочка, значит так, ուրեմն մանիկի վրա է տեղից հավաքում ես բոլոր էժանանոց տեսականին եւ կախում ես ամենաթանկանոց ապրանքը։ Բայց ինչի, մամ? Ну, Кариночка, ну почему ты задаешь тупые вопросы в самых экстренных ситуациях? Մամա, ես տուպոյ չեմ վայ։ Ես ընդհանրապես ուզում եմ հասկանամ։ Ну, Արմիկերը կգալիս է կաստինգ անցած աղջիկների հետ եւ այստեղ պետք է լինի ամենաթանկանոց ապրանքը, որ լավ առուտուր ենք։ Մամ, բայց ախր հասկա։ Կարինե ջան, ցավդ տանեմ, աղջիկ ջան։ Դարձած լավ ես Կարինե ջան։ Լավ եմ, քեր ջան։ Բացատ։ Տիկին սաթանիկ, բարև ձազի։ Ես հապուրում եմ ձեր ձեռքը եւ մնացած մոտիկ տեղերը։ Stop! Շատ բաուն, արտալերել չի կարելի։ Կարինե ջան, քիսոս, սուսոս եւ սյուզիս են երեք աղջիկներն են, որոնցից մեկը պետք է դառնա իմ կանիկա։ Привет։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քեր ջան, շատ լավն են, շատ գեղեցիկ են։ Ասի Կարինես ասում, հա։ Դե տիկին սաթանիկի մանում եք, եկանք առուտուրի, ասում եմ այ արբի հոդու ապուշ չես ասում եմ ինձի, հեր ես գանում ուրիշ խանութ, թեգուզ մետ տաշայի հետ մարդկանց թողնես, գնա տիկին սաթանիկի խանութը, առուտուրը տարա այդ ճոխ փողերը թող տիկին սաթանիկին էլի ինչ կալի։ Молодец, Արբուշկա, շատ ճիշտ ես մտածել Արբիկերի, որովհետև դուք այս խանութում կգտնեք քաղաքի ամենանորավոր սեքսուալ կանացի ներքնագեցները։ Տեսնում եք ձեզի ուրեմ բերեմ մարալներ ջան։ Դա դուք զբաղվեք ձեր գործով, ես մեկ քիչ իմ հարազատների հետ զարուցեմ ցանավ Կարինե ջան։ Այ բեսպիցի մինուտ բոմշ, պլանճարիր։ Արանցի փող որտեղից որ քումարել մտ պլանճարեմ այդ բարիկ։ Այդ պլանի մասին չեմ ասում դուրակ, լիպոին զիտայից անջատելու։ Հա, դու տենց ասարա, թե չէ կոդերով ես խոսում, այդ չկայացած շպիոն։ Հիմա հա թե չէ այս սկուզ։ Մտածել եմ, պլան մտածել եմ։ Ուղղակի մի քիչ էքստրեմիստական է։ Ոչինչ, դու ասա։ Ռոզի սիրտը գրավելու համար մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Ուրեմն լսի ինչ ենք անում։ Մեկին բռնում ենք նստում լիպոյի տաքսին ու ստից տեղը վեճու կռիվ է սարքում։ Հետո են որ այդ մա սերվիս բողոքում ասում լիպոնից ծեծել է, թալանել է, սա փողերը տարել է։ Արա լավ բան ես ասում, գիտես։ Պրոստը մտածում եմ, որ ամեն ինչ տոշնի եղավ, այդ խեղճ տեղում տանելու են մեր տեղը նստեցնեն։ Դու ջայնամը նստեցնենք, գյորը նստեցնենք։ Հմել նստենք լիպոյի դարդը լացենք։ Բա դու ասում ես Ռոզի մար ամեն ինչի պատրաստ ես, ամեն միտքդ փոխեցիր։ Չէ, չենք փոխել։ Պրոստը որ մի քիչ լայթոտ տարբերակներ լավ կլներ։ Չկա, ուրիշ ավելի մեղմ տարբերակ չկա։ Ու 100%-ով գործող ասեմ ես տարբերակը։ Հա, բիծա, ամի գործ անում ենք թե չէ։ Անում ենք ախպեր ջան։ Գործին ընթացք դուր, հենց մտածես ինձի կասես։ Եղավ։ Давай։ Езжай։ Քեր ջան, մենք վերջացրեցինք։ Կարծում եմ լավ ընտրություն եք կատարել, ինչպես ես քաստինգի ժամանակ։
Հաֆո ջան, ճիշտն ասած մենք որոշեցինք Աշուն ձմեռ հավաքածուն միանգամից վերցնել, որ էլ չգանք խանութ գնանք էլի։ Ես առաջարկեցի աղջիկներին միանման ընտրենք, բայց իրանք չհամաձայնվեցին։ Արմին մեզ պետք է տարբեր տեսնի, թե չէ իր աչքերում բոլորս քիթը վիրահատած աղջիկների պես նույնը կլինենք։ Молодец, Ջանուլечка։ Կանեք պետք է միշտ այս հզիկ ստիլիստների նման միշտ տարբեր լինեն։ Господи, чатики Սաթարիկ ջան։ Ладно, девочки, հիմա ես ապրանքները տեսնեմ, որպեսզի կարողանամ հաշվել։ Մամ ջան, ես արդեն հաշվել եմ։ Քերջան, գումարը կազմում է ընդամենը 652,000 դրամ։ Ինչա։ 652,000։ Այսի ճիշտ է աշխատում։ 652,000 դրամ։ Դե լավ էլի, արբիկերի հանգստացիր, դու սարերում չես, ես էլ սարերի ճոբան չեմ, կեզ համար 15% զերծ կանեմ խանութի կողմից, լավ է չէ? Իհարկե, տիկին Սաթանիկ ջան, լավ չի։ Դուք իմանում եք, ես գումար չունեմ, մի հատ ինձի հարցրու, որտեղ է գտնվում ամեն փողերը։ Ամեն փողը Ինչ ասում։ Քերջան, մաման ասում է, որտեղ է քո փողերը, քեր։ Դե գործի մեջ ամենը մինչև վերջի տաշային։ Ախր այս ծրագրի համար ես մտածել էի 15,000 դրամ։ Господи, 15,000 դրամով դուք նույնիսկ Ֆիրդուս այդ քանդած շուկայում չեք գտնի այդ չինական պլաստմասից ներքնազգեստներ, համաձայն չեք աղջիկներ։ Այո։ Դա մե վարկան այս կոմարի, դիր աստեղ ասել, հոլը թող, դիր աստեղ, դիր աստեղ, տիկին Սաթանի ջան, ջիգար դուտան, սորվա առոտուրը մենք կյասել ենք անում, մենք կհանդիվենք 10-15-20 տարի հետո, աստված ձեզի երկար կյանք տա, կգանք ճոխ առևտուր կանենք տեսություն, կարնա ջան, ցտեսություն։ Դաժնայ, Կարինեչկա, ես իմ գիտակցական կյանքում նման ժլատ մարդու չեմ հանդիպել։ Այդ ջիգարդ ուտեմն էլ ծրյա, դրա համար անընդհատ ուտում է։ Սվոլաչ։ Մամա։ Ժմուտ։ Հենց ինչի դրեցի Դիկապրիոյի տեղը։ Հիմա ով է այսօր միսիոմքի համար $100 փող ստանում, որ ինձ տային։ Բարև Սպյոս։ Բարև։ Այդ նորից արև դարձա, հա քո համար։ Մի քանի օր առաջ նույնիսկ լուսին չէի։ Ես ընդունում եմ իմ մեղքը։ Ես էլ չէի հասցրել մտնել հայկական սերիալային արտադրություն, երբ ինձ քացով դուրս շպրտեցին։ Այդ գիտեմ, հետո Դե պրոդյուսերից խնդրել էի, որ փողս ավելացնեն, էնել հենց ինձ մոտ կանչեց սցենարիստին, ասեց, որ իմ հերոսին պետք է սպանեն։ Էդ էլ գիտեմ։ Հետո Դե մի հատ էլ առավոտ ընդհանուր համաձայնության փորձեցի գալ, պրոդյուսերը որոշել էր, որ ինձ պետք է գնդակահարելով սպանեն, բայց ասեց սցենարիստին կասի, որ մի քանի սերիա ծեծեն, նոր սպանեն, որպես պատիժ։ դե լավ մի դարտոտի, երկրպագուներիդ կասես քեզ կսփոփեն։ Իսկ ես ժամանակ չունեմ, պետքա գնամ։ Թող որ խլեմ քո ժամանակից, չնայած որ այն թանկ արժե։ Ներիր իմ սեր, ներիր։ Ոչ գրեք։ Այդ աստղից դարար աստղիկ ինձ նոր հիշեցիր, հա։ Այդ լավ ասեցիր։ Facebook-ի ֆրենդներս ինք իրան սկսում են ջնջվել։ Այն ժամանակ որ մի նկարը 300 լայք էր հավաքում, հիմա 30-ը չի հավաքում։ Ոչ էլ կոմենտ գրող կա։
Արդեն կեղծ էջեր եմ բացել, դրանցով մտնում եմ իմ նկարների տակ, կոմենտ եմ գրում, լայք եմ անում։ Փաստորեն ինքնասիրահարված լայքամոլ ես դարձել։ Ես կփոխվեմ, ինձ մի հնարավորություն է տուր։ Դու փոխվողը չես գրեի։ Դու ոնց որ մեր ծաղկաձորը լինես։ Մեկ այնքան էլ գները փոխվեն, այնտեղ ամեն ինչ թանկ է լինում։ Խոսք եմ տալիս կփոխվեմ, կդառնամ քո ուզած մարդը։ Լավ, բայց վերջին անգամ։ Եթե մի անգամ էլ դու ինձ նման վերաբերմունքի արժանացնես, դու ընդմիշտ կկորցնես քո արևին։ Եղավ Աստղիկ ջան։ Շնորհակալ եմ, արևը, շնորհակալ եմ։ Ինչ նվագեմ քո համար։ Այմը դե ճիշտ են ասում էլի։ Աստված որ մի բարեկամի դուր փակում է, մի հատ քերակնոջ դուր բացա թողում էլի։ Փառքը չա Տեր Աստված։ Վայ, մորթուց ականջդ կաչի տնել ջան։ Ինչ ես անում, երեխեք ինչ են անում։ Ես քերակին ինչ ուշացավ է։ Յա։ Ռոզ։ Ռոզա։ Այ աղջիկ ջան, արի։ Ես ինչա սկսավ։ Գալիս, այ ավտոմոբիլ ջան, ես սեմուշկեն էի բովում։ Վայ, ես կու ձերի սեմուշկեն չրտեմ։ Քերակին ջան։ Նե։ Ախ։ Հա, ոնց է։ Ոտքերը տակացավ։ Դու չայցավը տանեմ։ Սրա տականալը պրծավ, էսի նենցասար է, չուկոտկայում, ծուրդը տարավ, մինչև 2053 թի բժիշկ ասել է կանցնի։ Բայց ոնց որ մեր քերի գորնի կնյազը, Սարիբեկը, էլի, ասում էր, տանողի ջանը սաղելնի։ Լսի է չուկոտկայում այդքան ցուրտ է, հա։ Այդ ցավը տանեմ, ամեն օր տելևիզորով ցույց են տալիս, չես տենում, ցուրտ է այդ խոսքը չի դա պիտի տենաս։ Ես տնելիս հետ որ փսակվել էի, այն ամուսնության առաջին գիշերից հետո դե կարմիր խնձոր են բերում, չէ։ Ռոզ ջան, այդ կարմիր խնձորին էլ ցուրտ է տարել։ Ոյ, տիպդ կտրուի ավտոմոբիլ, կարմիր խնձորին ցուրտը տալեր, առաջի անգամ եմ լսում, վայ, ես ինչ տպեր են տասում։ Դու այս տունը մնալու ժամանակաշրջանում, այնքան բաներ են պատմելու, այնքան բաներ լսելու, քեզ լրիվ լուսավորելու եմ։ Այս փաստորեն լավ տեղավորվել ես, հա։ Կարող է կնոջդ ու երեխեքիդ էլ բերես տեղ։ Զիտա ջան, Բալիկ ջան, եթե ուզում ես հարցիդ պատասխանեմ, կպատասխանեմ, շատ կարճ եւ լակոնիկ։ Իմ նման մարդիկ, որ գնում են խոպան, իրանց առաջին մտածմունքը սա է. գնամ հասնեմ, գործերս դզեմ, հետո նոր ընտանիքին, երեխեքին, բարեկամներին կկանչենք, էլի։ Դե իմ մոտ էլ դες մոտարապես վիճակը, էլի տենց։ Փաստորեն այս տունը քո համար խոպան է, հա։ Այ Զիտա ջան, հո 6 ամսական չես ծնվել, սպասի միտքս ավարտեմ։ Խոպանը ինձ համար պրոստը խոպան չի, դա դրախտ է, ու ինչ է նշանակում, որ այս տունը ինձ համար դրախտ է, դրախտ։ Դե նայի, որ այդ դրախտը շուտով քո համար դժոխք չդառնա։ Նարվ Զիտա վերջացրա, աշտենի չան սկսվում է։ Հա, միասուն նայենք։ Լավ, պարզ է։ Դե դուք ձեր իջան նայեք, բայց խնդրում եմ լացելուց կամաց կլացեք։ Լսի, ամբողջ գիշեր չեմ քնել։ Ինձ հետաքրքիր էր, թե այսօրվա սերիան ինչ է լինելու։ Բա քերագին ջան, այդ որ չասել ես կիմանայի, աչքերիդ կարմրությունից երևում է, որ գիշեր չես կնել։ Բայց այս սերիալը մեծատառով սերիալ է, դաժե որ սկզբից սկսվում է, չէ։ Մեծատառով գրվում է, մերժվածը։ Այս սերիալը ինձ համար ոնց որ ձկների ակվարիում լինի։ Լրիվ ներվերս հանգստացնում է։ Որ ասեմ ինձ էլ հանգստացում չես հավատա։ Դաժե այս սերիալի առիթով մի բան հիշեցի, էլ այն ժամանակ Չուկոտկայում էի։ Աներս տնելի հերը մի հատ լավ խոսք ուներ, էլի։ Նայում ենք սերիալը, մի անգամից ռեսկի անցնում էր այս իր ֆրազին, ասում էր տնրկլը վտա,
Լյոկա կալա։ Հիպի չիպի ռիկի կիկի, սակամակա կակա։ Իբր ինչ ասիր որ։ Ես չասի, այսինքն ես ասի անգիր եմ արել էլի աներոջս խոսքերը։ Ուղղակի չեմ հասկացել ինչ ասում, բայց որ իմաստուն մարդ էր։ Ինչ ասում էր, լսում եմ, հետն էլ լացել։ Դե լավ, հանգստացի։ Արի սերիալ նայենք, հետո կպամպասենք։ Բայց ես դեռ մի զենք էլ ունեմ։ Ջոմոչե, որն ինձ կփրկի անտուն մնալուց։ Ճապալ, արա թե մերել ես, ասամ մերել եմ, հավայի ձեն չտամ։ Ասկանաս, ասքո, մի ժամա գորում եմ չիտ ձեն չես անում այդ կյոպանք։ Սարմար բողասի չիշ մտի։ Սպասում էիր դուզ գայի տնից, որ նստեիր մենակ զղտկվեի, չէ։ Գնա քո հաշվիներ, զղտվի արա։ Մենք որ պահելու զայլա չունենք։ Զահրմար։ Լավ չի գործներ ես, չպլ։ Են գյադեմ, որ բդի լիպոյին փորը տար, առանց փողի հրաժարում է գործանի, իս չի վեկալում։ Էդի արդեն քո պրոբլեմն է։ Իմ պրոբլեմը չի, մեր պրոբլեմն է։ Մոռացել ես, որ այդ գործը քո համար ենք անում, որ այդաս Ռոզի համապատասխան տեղը մտնես։ Արա, միննակ լետեղիկ է, մի ատալը չես կերը երկրորդ հս վեկալում է կիշկա։ Ի, իշկան փող են ուզում։ $1000 սկսում է։ Վադես դու արա, $1000 ունենայի էլ ինչ դարդ, էլ ինչ ռոզ, չնա չէ երկրորդը տուվտի։ Ինչ ես վրես գորում, արա, կարող է գինի ես եմ դրել։ Արա։ Հա։ Ես 100%-ով համոզված եմ, որ այդ մարդիկ մաքսիմում 50 ման այդ փող են ուզել։ Մնացածը դու ես մտել։ Տուրնիկից կախված խոզել եմ, թե խափում եմ։ Լսի ճպլ, դու ինչքան մեծանում ես, այնքան քո խելքը հետ ես տալի։ Արա, այդ մարդը, որ պիտի լիպոյի գլխին սարքի, մի տարի եթալու է գամ միլիցիա։ Տանելու են բերեն, հետո տանելու են դատարան, էլի բերեն, ընկնելու է պատմությունների մեջ, այդ գործը ձրի ոչ մեկը չի անի, ճպլ։ Էդ չի անի դու ձրի արա, քերուտ համար անվճար ակցիա արա, ախպեր ջան։ Յա, է ոնց էիր ասում։ Արը քեզի։ Ես բարեգործական բյուրո եմ, ինչ եմ, մի հատ էլ կարմիր խաչ չներկեմ ճակատից, որ իմանան կարմիր խաչից եմ։ Այքու։ Տունը մարդ կա արա։ Այդ պամի։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մառացի են, հանել ենք հետ ներսենք տանեմ։
Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին։ Վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Ողջույն իմ շատ սիրելի Facebook-ցիներ, այսօր իմ դեբյուտն է։ Ես իմ նոր ու յուրովի մեկնաբանություններով կներխուժեմ բլոգերների աշխարհ ու կզարմացնեմ բոլորին։ Իմ նյութերում դուք երբեք չեք տեսնի նման հիմար վերնագրերով նյութեր, ինչպիսին են օրինակ Մայքլ Ջեքսոնին տեսել են Հանրապետության հրապարակում սելֆի անելուց, կամ կինը դավաճանում է ամուսնուն հենց իր ամուսնու հետ։ Սարա Կոնորը նորից երդվել է, որ այս տարի անպայման Հայաստանում համերգ ունենան։ Սա կլինի նոր ու հետաքրքիր բլոգ։ Ուշադրություն, հենց իմ բլոգ Մանոյի ներկայացմամբ։ Սպասիլ եմ Մանո, ցո զայդկեն նստեց։ Կներեք տեխնիկական խնդիրների համար մենք հիմա կմիանանք։ Դու աշխատանքից հեռացված ես, քեզ հենց օպերատոր դուրս չի գա։ Ահ, ավելի լավ, բայց այսօրվա աշխատանքից փող կտաս։ Թե չէ ինչ։ Թե չեն ունքերը չհանած նկաները կհայտնվես սայթում։ Մանո։ Արի մամա։ Ահ, այսօր վերջապես տորտ կուտենք։ Կուտես տղա ջան։ Եթե խոսք եմ տվել, անպայման կուտես։ Մանե ջան, մասերս լվանում եմ ֆենես։ Մամ ջան, բլոգեր Վարշավիր որտեղ ես տեսել։ Ես վերջնականապես գտել եմ իմ մասնագիտությունը։ Ջգերտ եմ, մենակ չասես, որ հիմա որոշել ես ջութակ խփես։ Բավայ իմանում ես, մենք քո ջղերը չունենք։ Ով ջան, ֆուտլերով բլոգերի նման է։ Ուղղակի բլոգեր։ Ու ասեմ, այսօր իմ առաջին եթերն է լինելու, ու դուք լինելու եք իմ հյուրերը։ Նարբե։ Տրամադրությունս ընկավ ռուսական ռուբլու կուրսի պես։ Ես իմանում ես արդեն մեր ժամը հանգած է։ Շատ լավ եմ հասկանում քեզ, Լիլիթ ջան։ Քոն ինչի հանգած, պապ ջան։ Հա, հաստատ բանկոմատը քարտդ կուլա տվելի։ Չէ, բաբա, այս անգամ մեր է տակուր տվել։ Դե չես տեսնում ինչ Արթուրին կարի։ Լավ, այս նեգատիվ տրամադրությունը թողեք, ու ավելի լավ մտածեք իմ բլոգում ինչի մասին եք խոսալու։ Իսկ ես գնամ։ Բաբա, այս մեր աղջիկը մի կարգի նորմալ գործ չգտավ, իմանում ես։ Մեռավ մեզ վնաս տալով։ Հեկ մի ասա Նարբե ջան, էլ մի ասա։ Որ ասում եք Մանեի մանկատուն հանձնենք, չեք համաձայնում։ Դու ընդհանրապես հասկանում ես ինչ ես խոսում, բաբա, էդի մեր աղջիկն է, իմանում ես։ Հարազատ քրոջիկա է դեր ման արտադրություններ անել։ Մարթա մյուրքն ասում են, ես բլոգեր անում։ Ոյ, լավ սոված էի։ Անուշ։ Հասկացանք հացս կերար չագուջ, բա վրեկներս գղտալը որնա, մի քիչ կուլտուրա ունեցի։ Գղտում եմ, որ լավ մարսեմ, ճպել։ Հա, գղտալը նստսնում է, մի հատ էլ վրից ծխի, բայց քո հաշվում։ Ես կարող է գաստրոենտերոլոգես վրեկներս խաբար չկա։ Թե մի հատ էլ կարող է չագուջի աղիքները կալանոսկոպիա անես, որ աղիքների անցանելիության վիճակը ստուգես։ Դու այդ ճպել կալանոսկոպիա քեզ է պետք անել։ Լավ, վերջ։ Այդ բժշկական թեմաներից մի խոսացեք, ժոգ եմ կպնում։ Գործով եմ եկե։ Հիշում եք, չէ, որ ձեզ օգնեցի կարբիտի ձեռից պրծակ։ Դուք ինձ պարտք եք մնացել։ Մենք քեզ փող չունենք տալու։ Բեդոնի մեխանն եմ, թե խապում եմ։ Ինձի փող պետք չի։ Պետք է, որ ընկերուհուս հետևեք։ Հասկացանք։ Այսինքն ընկերուհիդ քեզ դավաճանում, հա? Դու ուզում ես հետևենք բռնացնենք թե ում հետ, հա, բալես։ Հեսա որ քեզ մխեմ պատի նոր կիմանաս, որը որից հետո է։ Իմ ընկերուհին չի կարա ինձ դավաճանի։ Լավ, բա ինչ մոմենտներով պետք է հետևենք որ։ Մի հատ ջոգ է քո հետևից տաղամաղա չի ֆրֆռում։ Ինքը շատ համեստ աղջիկ է, կարող է իրան անհանգստացնել, ինքը ինչ չասի։ Հիմի ջոգիկ։ Հա, բայց Չագուշ ջան, մի քիչ փող է պետք, ասենք գազա, բենզինը մաշնի հիմա բան։ Ու աբեդի փող։ Ու այն ադնարազվի հեռախոսներից։
Այն շպիոնսկի կինոներով, որ իրար հետ խոսում են, այդ հեռախոսը կծմենդ են։ Մի հատ է որ դրոն ելներ ված չեր լի վերևից սյոմգա կանեին աղբեր ջան։ Այս ձեզ Ջեյմս Բոնդի տեղն եք դրե արա։ Հետևում եք ու վերջ։ Այս ձեզ բենզինի ու աբդի փող։ Այսօր գիշերն է սլեշկեն սկսեք։ Այս էլ նկարն է։ Բայց սրա գլուխը կախ է, երեսը չի երևում։ Իրա գլուխը միշտ էլ կախ է։ Ինքը տենց է ապրում իմ հետ ընկերություն անելուց հետո։ Հիմա հասկացաք։ Հասկացանք, չագուժով խփել ես մեխի գլխին, գլուխը կախել աղբեր ջան։ Մեղքս գալիս ես։ Թե չեն ես կմխեմ, որ էշին քերի կկանչես։ Սյո ես հելա։ Ես էլ դեմքով նկարը։ Չպը, ես ամես, եսի մեզ գտանի Թիվլիս առած խաչապուրի ուտելու հետ կբերի։ Բայց էդի մեզ չի էդարս կրում, գործը պդի արվի, հելանք։ Давай-ка, плясать, приходи. Ну, Дед Мороз, ну, Дед Мороз, погоди. Давай, ехай, Махамачи, байдахчи գնել, ամեն ինչ արվում է ձեզ բախ ինքնաբադրություն ապահովելու համար, բայց արագացնեք, ժամանակ չկա, մրցույթը սկսվելու է։ Ամեն ինչ լավ է, տիկին Սաթանիկ։ Եթե ես մի բան եմ անում, ապա ես շատ լավ եմ անում։ Ինձանից նեղացել եք, հետ։ Ես մանրակրկտորեն չեմ պատմի, բայց իհարկե ես նեղացել եմ քեզանից, որովհետև դու քեզ իմ խանութում շտկվա պահեցիր։ Տիկին Խաթենիկ, ասում եմ տիկին Սաթենիկ, դուք չեք իմանում, որ իմ ամեն ասում եմ իմ ամեն փողը գործի մեջ չեք իմանում։ Ինչո՞։ Գործի մեջ Ой, несчастные. Ինչա։ Ասենք առաջ всё, գնացեք, պատրաստվեք, որովհետև աղջիկներ հաշված րոպեներից բլյուդաները պետք է մատուցեն։ Կարելի է հատ զազի փոչան։ Ոչ, չի կարելի։ Ну что, աղջիկներ, արագացեք, раз, два, три, четыре, արագացեք, մրցույթը սկսվում է։ Դա ինչ եկավ տրամադրությունը սկսեց։ Ծանր ես, չլի գրիժա ունես։ Ես չէ, պապջան, բայց դու ոնց էր արդեն ունես։ Ոպետ ձերքից սխաղոտը կցի, հա? Իմ նման աղջիկներին մի ձերքով չեն գրկում։ Բարև Զիթա ջան։ Привет։ Ոնց ես։ Մենք լավ ենք, դու են ասա, դու ոնց ես, ստամոքսդ ոնց եղավ։ Պապ, ստամոքսդ մի ձևի մեծացել է, կարող է մի բան կա։ Որ լիլի ոչ թե իմ մոտ, այլ Կարծում եմ դրա մասին խոսելը դեռ շատ շուտ է։ Մինչև դրան հասնելը դու պետք է մամայի արգելքը հաղթահարես, Լիպո։ Փաստորեն ամբողջ աշխարհները անցել ենք, հասել ենք Դևին, Դևին է պետք է հաղթենք, որ ամեն ինչ ստացվի։ Լավ էլի, Լիպո։ Տունը մաման է քեզ վիրավորում, դու ստեղ մամային ես վիրավորում։ Չի կարելի, չէ՞, մի քիչ ինձ խղճացեք, ընկել եմ երկու քարի արանքը։ Լավ, պատակ է ալու։ Լավ, всё, այդ չենք գրվում։ Հիմա իրար թև եք մտնում։ Ու գնում ենք սրճարան, որոշենք թե տատին ոնց ենք հայտնելու ձեր միացման ցնցող լուրը։ Գնացինք։ Ուշադրություն,
Հարգելի տիկնայք եւ պարոնայք։ Ընդհուպ մեծ մումիա։ Ինչպես գիտենք, ոչ մի իրեն հարգող միջազգային գեղեցկության մրցույթ չի անցնում առանց մասնակիցների խոհարարական տաղանդը ուսումնասիրելու։ Ոստի աղջիկները հիմա կբերեն ճաշատեսակները եւ այդ արդյունքը կգումարվի ընդհանուր արդյունքին։ Իսկ աղջիկները պատրաստ են արդեն։ Իմ աղջիկները միշտ պատրաստ են։ Նրանք դեռ քոնը չեն, Հարգիլյան Էրձակ։ Ես իմ փեսիս հետ համաձայն եմ, նենց ես ասում իմ ճիշտ կարծես հորդ տնից ես բերել։ Большая мумия, ну хватит, խնդրում եմ մտքերով մի փոխհարաբերվեք, մրցույթը սկսված է։ Սյոզի, на выход։ Բարի երեկո, իմ թակերտավոր ընտանիք։ Ես այսօր պատրաստել եմ իմ ապագա ամուսնու ամենասիրելի ուտեստներից մեկը, որի անունն է Իմամ Բայադի։ Շալացրու, ինձ շալացրու։ Образ. Սյուզի ջան, իմանում ես, ես ասլան Իմամ Բայալդի չեմ սիրում։ Բայց դուք դեռ իմ ամուսինը չեք, Արվի ջան։ Դե բարի ախորժակ։ Դե ինչ համտեսում ենք, բարի ախորժակ։ Շատ համեղ է, ես պետք է անկեղծ լինեմ, շատ համեղ է։ Շատ ջիգարտ եմ, շատ համեղ էր, ես ամենակերով մաքրացիմ, որ կանիկա սիրուն ալնի։ Հայվան, էտո սուրճի բաժակ չի որ շուր ես տարինը, կերակունի պանակա։ Դիլավելի մումի, չշեղվենք թեմատիկայից, գնահատականները։ Բատում իծման։ Ապա մանում եք ես հոտ քաշամ, ասլա խոշ չեկավ, չէ, գլխացավ բրնավ, բա։ Այդ ինչ հո։ Աջի։ Нас հոպեյվա։ Դեք շիվրա։ Ինչ ես ալա ապուշ վրես նայում։ Չես տենում բենզինը պրծել է, իչի բրտի։ Դո ինչքան բրթեմ, մինչև Զաբրավկեն 5 կիլոմետր է։ Ինչ ես առաջարկում։ Դու իչի բրթի, ես ռոլը կբրնեմ։ Ես մաշտես ոչ մեկին կավերյա չեմ անի, հատկապես քեզ։ Հետո բիձամ մարդես, կտաս մաշտես, կտաս կջարտես։ Հետո ումից ուզեմ իմ ավտոն, հա։ Ինչ էլ նմա տո ժեշտին ելնի։ Հա, ես էլ եմ էդ ասում, ինչ էլ նմա տո քեզ ելնի։ Ավտոս չջարտվի մենակ։ Դե որ տենց է, ինչի գնա ոտով գնա բենզին բերլից քշենք հետան գարա։ Արա ոտերս ցավում է, չեմ կարա ոտով էթամ։ Չես կարա դու սողալով գնա, դու սովոր ես։ Էլի սկսիր անձախ բերանդ բացել արա։ Արա կամ գնա բենզինը բեր կամ թողում եմ էթամ դու ես։ Դե դու էլ քո մաշինը զզվեցրիր արդեն այդ դուրրեք է։ Կայնի ուր ես էթում, արա, բա գործը։ Ռադերի։ Կայնի ասում եմ արա։ Անշնոր պիցա։ Так. Ага. Молодец, деточка. Слушай, Арбекин. Вот.
Ավրաս։ Շալացու։ Աղջիկներ, կներեք, ինչպես է կոչվում ձեր այս ուտեստը։ Բոզբաշ։ Խոշս եկավ, հա։ Այդ տալունը դե շատ ասազում, հա։ Այկանիկ դա քազի կարքին բայելի մի խոսելի ապուրդ կորցրեցիր ամոտա։ Դե բարի ախորժակ, ուղղակի մենք աղը մի քիչ ենք արել, որս ճաշակի ավելացնեք։ Լավ ուշադրություն, համտեսում ենք, երեկույթ մաս։ Տիկնակ և պարոնայք, ես պետք է անկեղծ լինեմ, շատ համեղ է։ Այո, համեղ է, բայց քաղաքականության համ չկա մեջ է, հաշվի առնենք ճաշի անվանումը։ Անհամ մարդու համար ամեն բան էլ անհամ է իմանում ես։ Ես շատ հավանեցի ջիգյարներ ատուտամ սողլակ։ Ես ավելի լավ է լռեմ ու մի անգամից կգնահատեմ։ Մեծ մամուլ շնորհակալ ենք։ Ճիշտ է, մենք սրտիկի ենք սպասում, բայց լայքն էլ պադյոց։ Բաբամ, ես ես փետը խառնամ, սպասի ուրա։ Ես փետը խառնամ։ Այկանիկ, ինչ օնք խիղճ կանիկ ես դու։ Բաբամ, հեր եմ անխիչ, խոտ դուրս չի գալի ասմ եմ վատա, ես դուրսը խոսող կանիկ եմ։ Դե լավ էլի, մեծ մամոնտ։ Հերիկը էլի, հերիկը իջեք։ Տիկնայք և պարոնայք, այսպես, այսօր, այս պահին մասնակիցները ոչ ոքի հաշվով հավասարվեցին, ուստի վաղը կամ հաջորդ մրցույթին կպարզենք, թե ով է հաղթողը։ Իսկ այժմ բոլորս բուրըն ծափահարություններ։ Արտիկներ, դյատочкիներ առանց, молодец։ Լավ, հաց էլ կերանք։ Հիմա որոշեք, թե ոնց եք մամային համոզելու։ Ինձ թվում է, դա ամենաբարդ հարցն է։ Քո մաման համոզվողներից չի։ Տեղակ կպայենք ու վերջ։ Լավ ասեցիր, պապ ջան, ու վերջ։ Ու այդ ժամանակ կգա ձեր վերջը։ Չէ, ուրիշ բան է պետք մտածենք։ Այդքան բան մտածեցինք, ոչ մեկ խելքին մոտ չի։ Իսկ եթե հերվից գանք, հա։ Այլի գոնե 9-րդ մասիվից։ Հա ինչ կատակելու ժամանակ եք գտել։ Հեսա կթողնեմ ու կգնամ։ Դուք էլ ձեր լիպոնել, ձեր զիտանել։ Ինչ ասիր զի։ Խելքա մնացի։ Ես մտածեցի։ Այս հարցին մենակ Գարսևան պապին ու Անթարամ տատին կարան լուծում տան։ Դուք որ ամուսնացաք, իրանք չէ, կան տատիկից մամայի ձեռքը խնդրեցին։ Հա, հետո։ Դե հիմա էլ կարան գան հետ ուզեն։ Ված տարբերակ չի հազի։ Չգիտեմ, բայց կարծում եմ եղած տարբերակներից ամենախելքին մոտը սա է։ Դե խելքին մոտ մտքեր մենակ խելացի մարդկանց մոտ են առաջանում։ Լավ, ես մամայի, պապայի հետ կխոսեմ ու քեզ տեղակ կպայեմ, Զիգ ջան։ Խմենք։ Չպել, լագոդություն մի արա, վեկացեթանք, արա։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գալի աղբեր ջան։ Արա որ չես գալու, բայց չագուչին ինչ պատասխան եք տալու։ Լավ հարցեր։ Հա դուք դուրակների համար պատասխանում եմ։
Չագուժը որ դուս պետք է իմանամ ենք գնացել ենք իր անգերուն հետևենք թե չենք գնացել։ Պրինցիպի ճիշտ ես ասում, որից պետք է իմանար։ Ահա, մենք էլ ենք ասում։ Իրանք ասենք որ նստել ենք ընկերու պոչին, մաքուր էր, բան չկար։ Չպե չագուչ հետքան միամիտ գյադաչի։ Բա որ մարդ դրած ելնի, որ մեզ հետևի։ Ախպեր դնողելներ, հենա այդ նույն դնողին կասեր, որ ընկերուն հետևեր։ Ինքը մեզ է դրել, մենք էլ իրան ենք դրել։ Ոնց որ ասում է դնողին դնողա պետք։ Արա բան չհասկացա, բայց ասածներիդ մեջ երկաթյա տրամաբանություն կա, ասեմ քեզ։ Դրա համար ախպեր ջան, էլ թեմա չկա։ Ես հելնում եմ քնեմ։ Բալկի երազում ռոզի ստենամ, մի քիչ կարքին քնեմ։ Այ երազախապ չնես անգարծա։ Ինչ ես խնդում այդ դուրրակ։ Այ տնակած բիզա։ Ախմախ իսա գնա ախմախ։ Ռոզի տենով երես։